Համբարձր եւ օրդու եւ Սուրբ Հոգու, ամեն։ Հարկ Հիսուս Քրիստոսին ամեն բանի համար, նամանավանդ իր խոսքի համար, որ նորից մենք հնարավորություն ունենք Աստծո խոսքը ընթերցելու եւ միասին Աստծո խոսքով մեր կյանքերը շտկելու սիրելիներ։ Այսօր մի իրական դեպքի մասին պետք է ընթերցենք Աստծո խոսքից, որը մեր օրերում այսօր շատ տարածված է եւ աշխարհը կարծես թե գահավիժում է շատ արագ հենց այս մեղքի պատճառով եւ հենց այս իրավիճակի հետ կապված։ Եվ ես ուզում եմ, որ մենք միասին ընթերցենք Հովանեսի ավետարան 8-րդ գլուխ 1-ից մինչև 11-րդ տները միասին։ Անվամբոր եւ օրդու եւ Սուրբ Հոգու, ամեն։ Հիսուս դիտենած լերը գնաց, երբ առավոտ նորից տաճարը եկավ, բոլոր ժողովուրդը իրեն կուգար եւ ինքը նստած սովորեցնում էր նրանց։ Տպիչներն ու փարիսեցիները շնության մեջ բռնված կին մը բերին անոր, ու զանիկա մեջտեղը կանգնեցնելով ասացին իրեն. «Վարդապետ, այս կինը շնության մեղքը գործած ժամանակ բռնվեց. Մովսես օրենքի մեջ մեզ պատվիրեց այսպիսիններին քարկոծել. Հիմա դու ինչ ես ասում դրա համար»։ Ասիկա ասում էին Հիսուսին փորձելու համար, որպեսի նրա վրա անվաստանություն անելու առիթ ունենային։ Բայց Հիսուսը դեպի վար ծրվելով մատով գետնի վրա էր գրում։ Սակայն երբ ստիպեցին հարցնելով իրեն, վեր նայեց ու ասեց նրանց. «Ձեզանից անմեղ եղողը առաջի քարը թող նա գցի»։ Եվ նորից տրելով գետնի վրա գրեր։ Նրանք այս լսելով ու իրենց խշմտանքեն հանդիմանվելով, մեկիկ-մեկիկ դուրս ելան, ծերերեն սկսած մինչև հետինները։ Հիսուսը մենակ մնաց ու կինը մեջտեղը կանգնած։ Հիսուս վեր նայելով ու կնոջմից բացի ոչ մեկին չտեսնելով ասեց նրան. «Ով կին, ուր են նրան, որ քո վրա անվաստանություն էին անում, մեկը քեզ չդատապարտեց»։ Նա էլ ասեց. «Ոչ մեկը, Տեր»։ Հիսուսը ասեց նրան. «Ես էլ չեմ դատապարտում քեզ, գնա ու սրանից հետո մեղք մի գործիր»։ Ամեն։ Այս պատմությունը շատ իրական մի պատմություն է, սիրելիներ, որ այսօր երևի թե մեր հարևանների մեջ, մեր շրջապատի մեջ, մեր երկրի մեջ շատ ծանր արդյունքների ենք հասել, երբ որ այս տեսակ պատմություններ ենք մենք լսում։ Եվ ինչն է զարմանալին, սիրելիներ, որ այսօր մենք կտեսնենք, որ Աստծո խոսքը այն խոսքն է, որ մեր կյանքի մեջ ծակած ցանկացած հարցի մեջ ճշմարիտ ճանապարհ ցույց տալու եւ ճշմարիտ լուծում տալու հիմքերից մեկն է։ Եվ շատ է լինում, երբ որ մենք որպես քրիստոնյա մեր կյանքի մեջ իրոք օգտվում ենք Աստծո խոսքից, իրոք ինչ որ գրված է այստեղ, մենք կարողանում ենք մեր կյանքի մեջ փոքր մի մասնիկ իրականացնել, մենք տեսնում ենք այդ կյանքի սքանչելի լինելը, մենք տեսնում ենք քրիստոնեության կյանք լինելը եւ ոչ թե միայն օրենք, ոչ թե միայն արգել, պահանջ կամ ինչ որ մի այլ բան։ Դրա պատճառով է, որ քրիստոնեությունը աշխարհի մեջ բոլոր կրոններից տարբերվում է հենց այս բանի համար, սիրելիներ, որ քրիստոնեությունը դա կրոն չէ միայն, այլ կյանք է։ Եվ քրիստոնեությունը այնպիսի կյանք է, որ մեզ օգնում է թե՛ այս երկրի վրա մեր կյանքը ճիշտ ապրելու, և թե՛ ապագայում հավիտենական կյանքը ժառանգելու համար։ Այս բաները շատերը, երբ որ լսում են, իրենց ականջներին միգուցե խորտ լինի, սիրելիներ, բայց այս խոսքերը Աստծո խոսքն է, և մենք ամեն մեկս, ովքեր իրենց քրիստոնյա են համարում, պետք է իրենց կյանքը շտկեն ճիշտ Աստծո խոսքի հենքի վրա, սիրելիներ։ Ինչ է տեղի ունեցել պատմությունը, ուզում եմ նորից միասին ընթերցենք։ Հիսուսը, կարդում ենք, տեսնում ենք, որ դիտենյաց լեռան վրա գնաց դիտենյաց լեռը և այնտեղ տաճարում սովորացնում էր։ Ինքը ամեն ժամանակ երկիր գալով հանձն էր առել այդ բանը, որ մարդկանց երկնքի արքայության ճանապարհն էր սովորացնում ամեն ժամանակ։ Եվ քիչ վերև, որ կարդում ենք, այստեղ տեսնում ենք, որ հրեա հեղինակությունների անհավատարմությունը մի պատմություն, որտեղ
հրեաները, այդ փարիսեցիները, քահանապետերը մարդիկ էին ամեն ժամանակ ուղարկում ինչի համար, որ Հիսուսին բռնեն, որ Հիսուսի վրա կեղծ համբաստանություն ամեն։ Եվ տեսան իրավիճակ այլևս չկա, չեն կարողանում ոչ մի առիթով Հիսուսին բռնացնեն։ Հիշում եք, մի առիթով էլ Հիսուսին էլի եկան խորամանկություն փորձելու, կիրառելով խորամանկություն, եկան ասին, «Էդ ինչ իշխանությամբ ես անում»։ Եվ Հիսուսը հասկացավ, որ այդ իրեն էին եկել փորձում, հա, եւ շատ այսպիսի դեպքերի ենք մենք հանդիպում Աստծո խոսքի մեջ։ Նույնը այստեղ էր, իրանք չբավարարվեցին, եւ հանկարծ տեսնում ենք, որ այս դպիրներն ու փարիսեցիները շնության մեջ բռնված մի կին են բերում, եւ նրանք կանգնացնում են մեջտեղը, եւ Հիսուսին դիմում են, «Վարդապետ, այս կինը շնության մեջ գործած ժամանակ բռնեցին»։ Կարծես թե հենց այդ պահին ընդեղ են եղել ու այդ խեղճ կնոջ վզից բռնել ու բերել են Հիսուսի մոտ։ Հետաքրքիր է իրենց կեղծավորությունը, որ Հիսուսին ասում են «Վարդապետ»։ Իսկ հրեաների ժամանակ, եթե «Վարդապետ» էր, իրանք այդ «Վարդապետի» խոսքը պետք է լսեին։ Եվ շատ անգամ տեսնում ենք, որ Հիսուսին դիմում են «Բարի Վարդապետ», «Վարդապետ ուսուցիչ», բայց այդ ասելուց հետո գնում են նորից ուզում են այդ նույն «Վարդապետին», որ իրաց ճշմարտությունն ասում, ինչ անեն, բռնեն, քարոզեն, սպանեն։ Եվ շատ անգամ նույն բանը այսօր մեր կյանքում է, սիրելիներ։ Այն մարդիկ, որոնք մեր կյանքի մեջ կարծես թե վարդապետ են, ուսուցիչներ են, որոնք մեզ խորհուրդ են տալիս, որոնք մեզ լավն են ցանկանում, մեր բարին են ուզում, տեղ եկած տեղը մենք ուզում ենք այդ թեղ մարդկանց աչքերը հանենք, վնասենք, նեղություն պատճառենք։ Եվ այսօր այնպիսի մի հասարակություն է, կարծես թե քո մոտիկը, քո բարեկամը ավելի քո թշնամին է դառնում, քան զոտար մեկը։ Տեսնում ենք, որ Հիսուսին գալիս ասում են, այս կնոջը շնության մեղքի մեջ բռնացրեցին։ Եվ ասում են, Մովսեսի օրենքի մեջ մեզ պատվիրած է, որ այսպիսիներինը թարգոցեն։ Ավետարանում շատ տեղեր խոսվում է շնության մեղքի մասին, և մենք քիչ հետո կկարդանք այդ օրենքը, թե ինչ էր գրված Մովսեսի օրենքի մեջ, բայց այս շնության մեղքը այն մեղքն էր, երբ որ երկու մարդիկ Աստծո հետ ուխտի մեջ էին մտած։ Եվ երկու մարդիկ, որոնք կանգնած Աստծո առջև հավատարմության ուխտ են արել։ Եվ շնության մեղքը հիմնականում գործում են, որ ավետարան այդ մեղքին ասում է շնություն, սա այն մարդիկ են, ովքեր ամուսնացած են, այն մարդիկ են, ովքեր ուխտի մեջ են մտած Աստծո առջև իրանց բողակիցների հետ։ Եվ եթե զույգերից մեկ անհնազանդ է գտնվում և դավաճանում, այս մեղքը կոչվում է շնություն։ Եվ տեսնում ենք, որ ավետարանի մեջ էր, հին ուխտի մեջ էր, Հիսուսը այս շնության մեղքին շատ վատ էր անդրադառնում և ասում էր, որ իմ ժողովուրդը, Իսրայել ժողովուրդը, որ Աստծո հետ ուխտ էր արել և թողեց այդ Աստծուն, դարձավ ուրիշ աստվածների, սա նույնպես Աստված դիտում է շնություն, շնության մեղք։ Եվ մենք էլ այսօր պետք է մեր կյանքերին անդրադառնանք, ասենք սիրելիներ, որ մենք օրերից մի օր մկրտվեցինք Սուրբ Երրորդության անունով, մեր կյանքը հանձնեցինք Հիսուս Քրիստոսին, ապաշխարեցինք, բայց ինչի է լինում, որ այսօր մենք մոռանում ենք այդ ուխտը և շատ անգամ մեղքի մեջ ենք մտնում մեր ցանկությունների հետ, մեր գայթակությունների հետ և ամեն տեսակ բղծության հետ մաս ու բաժին ենք կարծես թե ունենում։ Թող Աստված մեզ ների ողորմություն անի, որ մեր ուխտը տիրոջ հետ արված, մենք չքանդենք, մենք չավիրենք, սիրելիներ։ Հետաքրքիր է, որ եթե այսօր մենք լսում ենք, ասում ենք, «Էս մեկը շնություն արեց», չգիտեմ, ձեր մեջ եղել է այդ բանը, իմ մտքում միանգամից գալիս է կարծես թե կնոջ կերպարը, ոնց որ թե ի վերուստը տես լինի չակերտավոր, որ շնություն մենակ կինն անում։ Բայց ոչ մի տղամարդ չի անդրադառնում և գիտես, թե այս աշխարհի մեջ, հասարակության մեջ ընդունված չի, որ ասել, «Այս տղան շնացողը»։ Մեր ականջը սովոր է լսենք, որ մենակ կինն է շնացողը, ոչ սիրելիներ։ Այսօր շատ խորթ է թվում, որ կարան ասեն, «Այս տղամարդն է շնացող»։ Ոնց թե, տղուն կարելի, աղջիկան չէ, որտեղ է գրված, ըտես բան գրված չի, սիրելիներ։ Մենք հիմա ասում ենք, կարդանք Մովսեսի օրենքը, թե ինչ էր ասում Մովսեսի օրենքը, երբ որ այդ փարիսեցիները բերել էին այս խեղճ կնոջը, այստեղ ավետարանում ասում է «շնացող կին», ըստ երևույթի այս կինը ամուսնացած է եղել և շնության մեջ են բռնացրել սրան։ Ուզում եմ ընթերցել Գերտացոց գիրք 20-րդ գլուխ 10-16-րդ տները։ Տեսնենք ինչ էր ասում Մովսեսի օրենքը շնացող մարդու համար։ Եվ ով որ
հանուն հոր եւ որդու եւ սուրբ օգու ամեն ով որ իր հայրը կամ իր մայրը անիծի անշուշտ պետք է մերցվի անիկա իր հայրը կամ իր մայրը անիծեց ես շատ աղել դեպքեր որ լսել եմ այսօր շատ հեշտ ընտանիքներում երեխան այնքանը կներեք ծնողները այնքան են զզվացնում դնում անիծում է իր ծնողի Կամ այսօր այս սերիալները, հեռուստահաղորդումները զվարճալի, որ երեխաներին են արդեն դրա մեջ ներքաշը, ինչի, որ մեր տան երեխեքն են, տենան այդ սերիալում երեխա կա, հաճույքի համար նստի ինքն էլ նայի, հա? Թե այնտեղ ինչ ասում այդ երեխեն, ասում է, հեր ջան, ես քեզնից ոնց եմ զզվում, ինչ եմ անում, լսել եք ես պատմությունները, այդ նույն բանը դպրոցներում, դրսերում, ընտանիքներում այս արտահայտությունները կիրառում են։ Բայց այս ժամանակ տեսեք, օրենքը շատ խիստ է եղել, ասում է, եթե մի սերունդ այդ երեխեն ասում է, Անիծի իր հորն ու մորը ասում է, անշուշտ պետքա մերցվի։ Շարնակում է, անոր այդունը իր վրա լինի։ Եվո, որ ուրիշ մարդումը կնոչ հետ շնություն անի, կամ իր դրացի կնոչ հետ շնություն անի, անշուշտ պետք է մերցվի։ Շնացողնալ, շնացյալնալ, պետք է մերցվին։ Ոչ թե որ շնացել է, այլ երկուսն էլ պետքա մերնեն։ Այստեղ տեսնում ենք, որ Հիսուսի մոտ բերում են այդ կնոջը, ասում են, այս կինը շնության վրա բռնացրել ենք, հարց, բայց ում է շնացել է, դրան ինչի՞ չէիք բերում։ Ինչի՞ եք մենակ այդ խեղճ կնոջը քաշվել, բերել Հիսուսի առաջ, ու ուզում եք, որ այդ բարի վարդապետ այդ հարցը լուծի, հա՞։ Եվ ով որ իր հորը կնոջ հետ, ով իր հոր կնոջ հետ պարկի, իր հոր մերկությունը բացած լինի, անշուշտ երկուքն էլ պետք է մերցվեն, անոնց արյունը իրենց վրա լինի։ Եվ եթե մարդը իր հարսին հետ պարկի, անշուշտ երկուքն էլ պետք է մեռնեն։ Գարշերի գործեր անողը, անոնց արյունը իրենց գլխի վրա դառնա։ Տեսնում ենք, որ Մովսեսի օրենքը, որ ճիշտ այդ փարիսեցիներն էլ եկել ուզում էին Հիսուսի առջև բարեպաշտ երևային եւ ասեին. «Տես օրենքը ասում է, շնացել է, պետք է քարկոցենք, երկուսն էլ պետք է մեռնի, չէ՞»։ Բայց այստեղ օրենքի մեջ ասում է, երկուսն էլ պետք է մեռնեն։ Իսկ իրանք վերել էին այդ կնոջը, կանգնացնել Հիսուս, կանգնացրել էին Հիսուսի առաջ եւ ասում էին, թե «Ընենց արա, արագ արա, որ տեսնենք ինչ ենք անում, քարկոցենք այս կնոջը»։ Հիմա դու ինչ ես ասում, Հիսուսին են հարցնում։ Սա ասում են նրա փորձելու համար, որպեսզի նրա վրա անվաստանության առիթ ունենային։ Բայց Հիսուսը դեպի վար ծռելով մատով գետնի վրա կգրեր։ Շատ մեկնություններ կա, շատ տեսանկյուններ կա, ավետարանը լուրա մնում այս հատվածում, թե Հիսուսը ինչ էր գրում գետնի վրա։ Բայց շատ տեղեր, շատ տարբեր տեսակի մեկնիչներ ասում են, որ միգուցե Հիսուսը գետնի վրա գրում էր այդ մարդկանց մեղքերը, միգուցե Հիսուսը գրում էր այդ կնոջ մեղքը գետնի վրա և շատ այլ բաներ, բայց ավետարանը չի ասում, թե ինչ էր գրում Հիսուսը, սիրելիներ։ Սակայն երբ ասում են նրան ստիպեցին, Վեր նայեց ու նրանց ասեց, «Ձեզանից անմեղ եղով առաջինը քարը թող նա ձգի դրա վրա»։ Այս մարդիկ բերում են Հիսուսի մոտ, կարծես թե Հիսուսը իրենց համար արդար դատավոր է։ Այդ ժամանակ, որ Քրիստոսը ապրում էր Երուսաղեմում, գիտեք, Երուսաղեմը հրեա բանը, հռոմեացիների լծի տակ էր, սիրելիներ, եւ հռոմեացիները արգելք էին դրել, որ հրեաները ինչ որ մեկի սպանեն։ Այդ սպանելու իշխանությունը հռոմեացիները իրանց ձեռքն էին վերցրել, եւ հրեաները իրավունք չունեին ոչ մեկին սպանելու այդ ժամանակ։ Եվ տեսնում ենք, փարիսեցիները վերել են, որպեսզի ինչ անեին, այդ քարերով սպանային այդ կնոջը։ Բայց Հիսուսին, որ շատ են ստիպում, Հիսուսը ինչ է ասում, «Ձեզանից ով որ առաջինը արդարա, թող ինքը այդ քարը գցի»։ Հրեաների օրենքով, երբ որ բռնում էին մեկին շնության մեջ, անպայման պետքա վկա լինեին։ Եթե վկաներ չկային, այդ դեպքը չէին ընդունում կատարված դեպք, ըստ օրենքի։ Եվ տեսնում ենք, այստեղ անգամ վկաներ իրանք չեն բերում, որպեսի անեն։ Եվ Հիսուսը եթե ասեր, ճիշտ եք ասում, Մովսեսը օրենքա տվել, պետք է քարկոցեք, եթե քարկոցեին իրան, դուրս կգար, որ Հիսուսը թշնամի էր դառնում հռոմեացիների։ Եվ եթե ասեին, ոչ, չի կարելի այդ կնոջը քարկոցել, Հիսուսը ասեր, մի քարկոցեք, ինչ դուրս կգար, որ ինքը կխախտեր ինչը, Մովսեսի օրենքը։ Այս անգամ նորից իրան կանվաստանեին։ Բայց քանի որ Տերը գիտեր, որ սրանք եկել են, որ իրան բռնացնեն, ինքը շատ հետաքրքիր մի բան ասում։ Ինքը ճշմարտությունը, հարցի խորությունը ուղղում է դեպի մարդու սիրտը։
Ինչքան է լինում սիրելիներ, երբ որ մենք ինքներս մեր հանդեպ արդար ենք լինում, մենք ամաչում մեր գլուխը կախում ենք։ Դեպքեր կա, կարող է մենք օրենքով ճիշտ ենք։ Իրավիճակներ կա, այդ ժամանակ կարող է զորբայություն անեմ, ուժս տեղնա, խելքս տեղնա, ձև տամ, դերասանություն անեմ, հարցը մի ձև լուծեմ գնա առաջ։ Բայց իրականության մեջ, երբ որ ես նայեմ իմ սրտի խորքերը, ես կտեսնեմ, որ ես մեղավոր մարդ եմ։ Ճիշտ նույն բանը արեց Հիսուսը, ինչ ասեց, ասեց, ով է ձեզնից ամենաարդարը, թող առաջին ինքը քարը գցի։ Եվ կարդում տեսնում ենք, որ երբ որ այս բանը ասեց Հիսուսը, կռացավ գետնին նորից շարունակել գրել, ասում է, նրանք լսելով ու իրենց խշմտանքից հանդիմանվելով մեկիկ-մեկիկ դուրս եկան ծերերից մինչև հետինները։ Շատ հետաքրքիր է, որ կարար լիներ, որ այդ ամբոխի մեջ լիներ այդ կնոջը շնացողը։ Եվ ինչի մարդիկ հանդիմանվեցին, գնացին, միգուցե ժամանակին բոլորն էլ շնացել են այդ կնոջը, չենք կարա ասենք, բայց փաստ էր, որ երբ որ ամեն մարդ իր սրտին անդրադարձավ սիրելիներ, տեսավ, որ ինքը մեղավոր մեկն է, տեսան, որ իրանք կանգնած են Աստծո խոսքի առջև, և այդ խոսքը մարդուն կարա հանդիմանի։ Չխստացնենք այսօր մեր սրտերը, սիրելիներ, մեր խշմտանքը թույլ չտանք, որ բթանա, կուրանա, վերանա, կարողանանք մենք Աստծո խոսքի առջև գալ, որ Աստծո խոսքը մեզ միշտ հանդիմանի։ Շատ քրիստոնյաներ վախենում են այս հանդիմանությունից և ասում են, աման, չհանդիմանվի հանգարցում։ Այդ իրավիճակը թողնում են, այդ դեպքերը թողնում, փախնում են միտեղ, որ իրանց քիչը հանգստանա։ Սա կեղծ խշմտանք կարա լինի։ Երանելի այն մարդը, ում որ Տերն է հանդիմանում։ Եվ մենք մյուս կողմից նման ենք այն քրիստոնյաների, որ այս քարկոծողների նման, հենց մեր քույրը, եղբայրը մի սխալ անում, մենք շատ արագ քարերը վերցնում ենք, որ Սատան գլուխը ջարդենք, որ մնաց մեր համբերատարությունը։ Ո՞վ մեղ չի գործում այստեղ նստածներիցս, բոլորս էլ։ Հիմա նույն բանը Հիսուսը ասի, ով որ ձեզանից ամենաարդարն է, թող մնա այստեղ, մյուսները կարան գնան։ Բայց մենք մեղավոր մարդիկ ենք, մենք ամեն անգամ գալիս ենք Աստծո առջև, որ տեսնենք մեր սխալը, մեր մեղքը և փոխվենք։ Ես երբ որ ապաշխարեցի 1998 թվականին, շատ հետաքրքիր եղավ իմ ապաշխարության այդ պահը։ Այդ եղբայրներից մեկը, ով որ եկավ ինձ պատմեց Քրիստոսի մասին, ինձ մի բան ասեց։ Ասեց, Լևոն, դու մեղավոր մարդ ես, դու պիտի ապաշխարես, ասի, քեզ ա թվում, ես մեղավոր չեմ, ինչ եմ արել, որ աղբեր չեմ։ Ասեց, ես բան չեմ ասում, Լևոն, մի բան կարամ քեզ ասեմ, ասի, ասա, մենք այդ ժամանակ դիրքերում էինք, այդ երրորդ գծում էինք կանգնած սահմանի վրա, ասեց, բանը, որ իշնես ներքև զորամաս, մի խնդրանք ունեմ, մի գիշեր ուղակի նստի մտածի, մի հատ վեր հիշի քո ամբողջ կյանքը, ասի, շատ լավ, ասածդ կանեմ, իջանք ներքև զորամասում նստած մի գիշեր հերթապահություն է անում, ու սկսեցի մտածել, լավ, ես ասել եմ մեղավոր չեմ, իրոք էլ ասում եմ, ես ինչ մեղք եմ արել, որ, ու մտածում եմ, մեկ է քայլ-քայլ, դրվակ-դրվակ Աստված մեղքերը շարեցնեմ ես, որ հարազատ ծնողս, ամենամոտիկ մարդը, ոչ ոք չգիտի ես ինչ այլանդակ մարդ եմ եղել, ինչեր եմ արել, բայց Աստված այդ բանը դրեց իմ աչքի առջև, ասես, նայի տես, դու քո աչքին արդար ես թվում, բայց դու մեղավոր մեկն ես, դու արդար չես։ Եվ այդ ժամանակ հաջորդ օրը, երբ որ ես իրան տեսա, ասի, ինչ գիտեիր, որ ես մեղավոր եմ, ասաց, ես չգիտեմ այդ Աստծո խոսքն է ասել։ Ու եթե քո այդ մեղքերը քո վրեն ասես, Լևոն, դու ուր ես գնալու, գիտես, որ կա դժոխք և դրախ, և եթե այդ մեղքերը քո վրեն դու մեռնես, դժոխք ես գնալու, ասի, բա ինչ անեմ, եղբայր, չեմ ուզում մտես մեղավոր մնա, ասես, դու պետք է քո սիրտը հանձնես Քրիստոսին, մեղագաս, ներեղություն խնդրես, զղջաս, ծնված օրիցդ մինչև այս պահը կատարած սխալներիդ համար ներեղություն խնդրի, ասի, որ մեկը ասեմ, ասում ա, կապ չունի, դու ընդհանուր ասա, Տեր Հիսուս, որը կհիշես, ասա, որը չես հիշի, ներեղություն խնդրի թող Աստծոների, ու այդպես էլ եղավ, 1998 թվականին ծունկե եկա, աղոտ քարեցի, ներեղություն խնդրեցի Աստծուց ու ասեցի, Տեր ջան, այսօրվանից սկսած ուզում եմ իմ կյանքը, որ քո օրենքով, քո խոսքի համեմատ լինի իմ կյանքը, ինչ որ ասես ուզում եմ անեմ, Հիսուս, ու Աստծո ողորմությամբ աշխատում եմ, որ իմ կյանքը ամեն անգամ Աստծո խոսքի լույսի ներքո բերեմ, սիրելիներ։ Եվ տեսնում ենք, որ այս մարդիկ է սրտների մեջ հանդիմանություն ստացան,
Եվ այդ հանդիմանությունը մի գուցե շատերի համար հետո օրհնություն եղավ, երբ որ Հիսուսը պետքա խաչը վարձանար, շատ մարդիկ այդ ժամանակ Քրիստոսի երկրային կյանքի մեջ իրենց սրտերը հանձնեցին Աստծուն, նվիրվեցին Հիսուսին, մենք չգիտենք սիրելիներ, բայց փաստա, որ այդ մարդկանց մեջից շատերը կփոխվեն։ Եթե բոլորն էլ չփոխվեին, տեսնում ենք, որ այս մեղավոր կնոջ կյանքի դիրքի փոփոխությունը, սիրելիներ, եւ Հիսուսը նայում է վերև եւ տեսնում է միայն կնոջը կանգնած եւ ասում է, ովքին, ուր են նրանք, որ քո վրա անվաստանություն էին անում, մեկը քեզ չդատապարտեց, նա էլ պատասխանեց, ոչ մեկը, Տեր։ Այսօր մեր դատարաններում եթե մեկը արդարությամբ դատա տեսնում, սա չի նշանակում, որ այդ դատավորը արդար, ինքը մեղ չի գործում, բոլորն էլ մեղք են գործում եւ Աստծո պարգից պակասել են, ոչ մի արդար չկա։ Եթե մենք հասկանանք, որ մեր արդար դատավորը Հիսուս Քրիստոսն է, մեր կյանքի դժվար իրավիճակների մեջ մենք շատ անգամ չենք նեղվի։ Մի անգամ ես մեկին ասեցի, լավ, արդարությունը ուր մնաց, մեկը անօրեն ձևով եկել, ինձ վատ վիճակի մեջ ա դրել, ու ես ուժ չունեմ, հարակյաց չունեմ այդ հարցը լուծել, լավ, այս աշխարհի մեջ արդարություն չկա, ասում է, այո, չկա, աշխարհի մեջ չկա, բայց իմ ու քո մեջ պետք ա լինի, Հիսուսի զավակների մեջ պետք ա արդարություն լինի, դիմացինդ առիթ կտա, դիմացինդ առիթ կստեղծի, բայց դու աշխատի արդար լինես։ Շնությունը այսօր շատ վատ բան է, սիրելիներ, աշխարհով մեկ բոլոր երկրների օրենքներով արգելված մի բան է, որ եթե բռնացնեն, դատապարտելի հանցանք է լինում, բայց փաստը ցույց է տալիս, որ այսօր սատանային ձեռք է տալիս այս բանը, որ շատ մարդիկ ընկնեն այս փխծության մեջ։ Ես Հայաստանում մի թաղամաս կար, թաղապետ կար, չեմ ուզում անունը ասեմ իր տեղը, այս անիմաստ թաղապետը մի հատ դեպքի կնոջ հետ կապնվելով ամբողջ մի թաղի կյանքը կերել էր, անիմաստ հարցեր, անիմաստ փողեր, ինչի, որ այդ կնոջ ցանկություններն ու հաճույքները բավարարի։ Եվ այսօր դուք չզարմանաք, սիրելիներ, որ այս աշխարհը այդ ձևի դեպքի կանայք չեն ղեկավարում շատ տեղեր, շատ իշխանավորներ կամ շատ տարբեր մարդիկ, անգամ հասարակ մարդիկ ունեն մեկին և մի քանի սիրուհի, որը ամոթել ասել, բայց այսօր հեռուստատեսությունը, սերիալները այդ բանն են քաջալերում, այդ բանն են դրդում, որ մարդիկ գնան դրանց մեջ, մարդիկ ով բաշարում այս բանին կանգնի անի։ Եվ այսօր զարմանալի չէ, ես քիչ առաջ որ շեշտեցի, տղաներին ասում եմ, դա չի կարելի, իսկ աղջիկների համար դա շատ վատ բան է, բայց եթե ամեն մարդ հասկանա, որ սա երկկողմանի հանցանք է, որտեղ թե տղան թե կինը իրանք մարդ են և ամեն մարդ Աստծո աչքի առջև հայտնի երևում է, մեր սրտերը, մեր կյանքը, մեր իրավիճակը, ամեն ինչ Տերը տեսնում է, սիրելիներ, եւ տեսնում ենք, որ Հիսուսը այս կնոջը ասում է, որ ես էլ չեմ դատապարտում քեզ, գնա ու այսուհետև մեղք մի գործի։ Եվ Հիսուսը այս խոսքերը ասելուց հետո տեսնում ենք, որ այս կինը զղջաց, սիրելիներ, Տերը ասեց, ես էլ քեզ չեմ դատում, գնա ու այլևս մեղք մի գործի։ Հիսուս Քրիստոսը, սիրելիներ, նույն է երեկ, այսօր եւ հավիտյան, այսօր այդ խոսքը ինքը մեզ ասում է, գնացեք ու մեղք մի գործեք։ Աստված այսօր ուզում է այտենց քրիստոնյաներ, հաղթական քրիստոնյաներ, որ գնան աշխարհի մեջ ու մեղք չգործեն, այս շնացող կնոջը աշխարհից էին բերել Քրիստոսի առաջ, եւ Հիսուսը մեզ մաքրելով, սրբելով ասում է, գնա Լևոն, այլևս մեղք մի գործի, գնա այդ նույն աշխարհը, ոչ թե գնա կնորից հին մեղքին շնություն արա, այլ գնա ապրի մեղք մի գործի։ Դրա համար երբեմն շատ քրիստոնյաներ վախենում են աշխարհի հետ շփվելուց, այո, մի կողմից վախենալու է, գիտեք ինչու, եթե առանց Քրիստոսի եմ ես շփվում այդ աշխարհի մեջ, առանց Աստծո եմ ես գնում այդտեղ, շատ վտանգավոր, ասեմ ձեզ, բայց եթե Տերը ձեր հետ է, դուք շփվում եք աշխարհի հետ Քրիստոսի լույսը տարածելու համար, փառքը տարածելու համար, ուրախ եղեք, քաջ եղեք ու մի վախեցեք։ Եվ այսօրվա այս փոքրիկ սերտողության, այս փոքրիկ պատգամի իմաստը սա է, որ, սիրելիներ, մենք տեսնենք, թե ինչ դասեր կարանք ընդունենք, ինչ դասեր կարող ենք այստեղից սովորել, որ Աստծո մոտ մենք տեսնում ենք, որ ընդունելություն կա, եթե մենք զղջանք, եթե մենք խոստովանենք, սիրելիներ։ Բարի լուրը սա է, որ ամեն մեղավոր, ով որ ընդունում է իր մեղավոր լինել, Աստված ընդունում է այս մարդուն,
ով որ զղջում է, ով որ դարձի է գալի, ցանկություն է հայտնում, Աստծո խոսքով ապրելու տեր ընդունում այս մարդուն։ Եվ մենք էլ պետք է կարողանանք այս բանի մեջ ջիր լինել եւ Աստծո խոսքը պահել մեր կյանքում։ Հաջորդ բանը սա է, որ մենք սովորում ենք սիրելիներ այս փոքրիկ օրինակից, որ մենք կարողանանք արդար լինել մեր կյանքում, Աստծո արդարությունը մեր մեջ ի կատարած է սիրելիներ։ Եվ չնայեն կյանքի տարբեր դրվակների մեջ մարդիկ ինչ որոշումներ են տալիս, ինչ են անում, մեր համար հեղինակություն լինի Աստծո խոսքը, իր պատվիրանը, որ կարողանանք այդ խոսքով մարդկանց հետ հարաբերվել սիրելիներ։ Տերը թող օրհնի մեզ, Տերը թող զորացնի մեզ, որպեսզի մեր կյանքի բոլոր ոլորտները Քրիստոսի պատվիրանով, Քրիստոսի խոսքով սիրելիներ ողողված ու պարուրված լինի։ Որովհետև այսօր աշխարհը ինչքան տեսնում ենք գնալով չարանում է, Եվ շատ այսօր նայեք, Սատանան այնքան է կատաղել, որ իր ամենամեծ զենքերից մեկը սա է, որ մարդկանց բռնացնի այդ շնության մեջ։ Եվ այսօր աշխարհի մեծ մեղքերից մեկն է այդ շնությունը, որ մարդկանց վրա փորձեր են անում, տեսնում են, չեն կարողանում ստիպված, հենց այդ հարցի մեջ մարդիկ քայքայվում են։ Նայեք այսօր մեր ընտանիքներ, ինչքան ընտանիքներ կա, հենց այդ մեղքի պատճառով են կործանվում, հենց քրիստոնյաները անձամբ։ Ինչքան քրիստոնյաներ կան, որ վատ վիճակի մեջ են հայտնվում հենց այս մեղքի պատճառով։ Եվ մենք շատ զգուշավոր լինենք, որովհետև վերջի օրերը չար են։ Եվ մենք Քրիստոսին նայենք, Քրիստոսով ապրենք, սիրելիներ։ Որովհետև Տեր ասեց, գայթակղություններ անհնար է գալու։ Բայց ասում է, վայ են մարդուն, ում ձեռքով այդ գայթակղությունը գալիս։ Այսօր մեր երիտասարդները, այս վերջի բանն էլ պատմեմ, վերջացնեմ, մի քանի օր առաջ մի հաղորդում ցուցադրեցին, որտեղ մի շատ լկտի կնոջ վարքն են ցույց տալիս եւ խոսացնում են տարբեր մարդկանց եւ ուզում են իմանալ կարծիքը, դա լավ է թե չէ, եւ դժբախտաբար այդ լկտի կինը հայ է, չգիտես ինչու, ոչ թե հայ, այլ հայ ազգանուն ունի եւ ինքը իրան հայ է համարում, եւ մեծահասակներ, ում որ հարցազրույց են տալիս, մեծահասակները ասում են, վայ, դա շատ վատ բան է, այտենց լկտի մարդը ոնց կարա գնա, այտենց բան լինի, մեր պատվի հետ են խաղում, չէ՞ որ մենք նարեկացի ունենք, Հովանես Թումանյան, Շիրազ, SSS ու այդ մեծությունների կողք ասում է, չեն խարոզում, այդ մեծություններին, այս տեսակ լկտիներին են խարոզում, իսկ երիտասարդներից ոմանք էլ, ում որ խոսեցրեցին, աղջիկները, հա, սիրուն աղջիկ է ինքը, ինչ լավ է, տղաները, հա, ինչ կա, որ Եվ տեսնում ենք, որ այս մեղքը գայթակղությունը մտած է արդեն այս մեր ազգի մեջ։ Եվ որպեսի մենք այս բաներից զգուշանանք, մենք աղոթ պետք է անենք շատ եւ կարողանանք Աստծուն նվիրվել, սիրելիներ։ Սովորենք Քրիստոսին նվիրվել, Աստծո ուխտի մեջ հավատարիմ մնանք, սիրելիներ, ամենամեծ բանը, ամենակարևոր բանը։ Քրիստոսին չթողնենք հեշտությամբ դառնանք ուրիշ մարդկանց։ Շատեր այսօր օրեցօր եկեղեցի են փոխում, պատճառը որն է, նույն իրավիճակների մեջ են ընկնում։ Փոխանակ Աստծուն մոտենան, Աստծուն սիրեն, եկեղեցին քխ ու պուպուշ են անում։ Այնտեղ լավ չի, այնտեղ ցուրտ է, այնտեղ տաք է, այնտեղ օգնություն տվեցին, այնտեղ չտվեցին, ու ասես տարիներով տարբեր տեղեր պատտվում են ու անպտուղ քրիստոնյաներ են մնում։ Բայց Աստված կանչում է մեզ, որ մենք գնանք աշխարհի մեջ ու պտուղ բերենք։ Ոչ թե եկեղեցի փոխենք, մարդկանց հաջող լինենք, սրան նայենք, նրան նայենք։ Ավետարանը մեզ հստակ ասում է, նայեք Հիսուս Քրիստոսին, մեր հավատքի առաջնորդին ու կատարողին, Տեր օրհնի ամենքիս, և մինչև մեր կյանքի մայրամուտը Հիսուս Քրիստոսին նայելու շնորհք ու ողորմություն անի, ամեն։